Եռաբլուր զինվորական պանթեոնում աղոթքը հնչում է թե եկեղեցում, թե նահատակ զինվորների շիրիմների մոտ։ Քրիստոսի պայծառակերպության տաղավար տոնին հաջորդող Ննջեցյալների հիշատակության օրը մեռելոցի պատարագից բացի, այստեղ ընդհանուր աղոթք ու հոգեհանգստյան կարգ է կատարվում։ Գնդերեց քահանաները խնկարկում են մարտի դաշտում ընկածների հիշատակը։ Աղոթքի ներկայությունը մեր կյանքում այնքանով կարևոր է, ինչքանով որ կարևոր է, որ մենք հիմա իրարից շփվում ենք։ Դա էլ շփման ձև է եւ Աստծո հետ հաղորդակցվելով մենք նաեւ հիշելով մեր ննջեցելոց իրենց կենթանի ներկայությունը արդեն մեր մեջ զգալի է եւ մեր մեջ կենթանի է, մեր մեջ խոսուն է։ Արարողության ժամանակ հոգեհանգստյան պաշտոնի բոլոր աղոթքներն են բարձրացվում, շարական եւ ավետարան է ընթերցվում, եւ ամենակարևորը ընթերցվում է այն աղոթքը, որով խնդրում ենք Տիրոջից իր արքայության մեջ պահել բոլոր նահատակների եւ ննջեցյալների հոգիները։ Քահանահայրերը նշում են, աղոթքը կարևոր է թե ննջեցյալների, թե ողջերի համար։ Երեք մենք տոնեցինք պայծառակերպության սուրբ տոնը, այլակերպությունը Քրիստոսի։ Երկու կարևոր ներկայացուցիչներ կային Քրիստոսի կողքը. Եղյան, որ խորհրդանիշն էր ըստ եկեղեցվո հայրերի ողջերի կենթանիների, հա, ապրողների որպես ներկայացուցիչ եւ Մովսեսը որպես ննջեցելոս ներկայացուցիչ։ Այսինքն այդ կապը անխակտելի եւ այդ երկու, այսպես ասած, աշխարհների մեջ տեղում Քրիստոսը։ Իսկ իր ոտքերի տակ աշակերտներն են, որ եկեղեցին է։ Այսինքն եկեղեցվո մեջ Քրիստոսի միջոցով երկու աշխարհները եւ ողջերի եւ այսպես ասած ննջեցելոց միավորվում են, որովհետեւ Քրիստոս Տեր է եւ Դատավոր, ինչպես աղոթքի մեջ ենք ասում, եւ ողջերի եւ մահացածների։ Անկախ օրվանից զոհված զինվորների շիրիմների մոտ հարազատների ցանկությամբ հոգեհանգստյան կարգ է կատարվում հիշատակի աղոթք հնչում։ Գնդերեց հոգևորականները պարտավորություն են վերցրել, որ Եռաբլուրում աղոթքը չմարի։ Մենք սկզբից մինչև վերջ եւ հուսով եմ Աստված կյանք տա, մշտապես իրենց կողքին ենք եւ իրենց ընտանիքների կողքին, որպեսզի աղոթքի միջոցով մխիթարություն, աղոթքի միջոցով հույս, աղոթքի միջոցով վերանորոգվի հավատը, համբերություն տա Աստված մարդկանց, իսկ համբերությունից, ինչպես ավետարանն է ասում, ծնվում է հույս, հույսը երբեք չի ամաչեցնում։ Հերմինե Հակոբյան, Հովհաննես Հակոբյան, եկեղեցական կյանք։